Էսօր հատուկ օր է, չէ՞ վարդ ջան։ Սորի, գիտենք մի քիչ աշխատենք։ Թող այն փախենք։ Վիների ամենակարևոր օրը։ Ավտոն բարձենք։ Վաղվա համար։ Ուտանք կրակ վառենք։ Ինչ օր է վարդ։ Դոպեմտի։ Էսօր պետք է ամբողջ գրեյցայով ծուխ լինի։ Խորոված ամեն ուտեն 10-11 օր հետո մտնեն պասի մեջ։ Ավտոն բառնանք եւ թողենք գնանք։ Հա, ի՞նչ կա այսօր, ի՞նչ օր է։ Այսօր TikTok-ը դի խորվացի օրա ժողովուրդ։ Մերկ ժամից մերկ հիշում։ Հեսա սաղի հայատներում խորված անելու։ Հա, ժամը գալու է։ Մեր մայրեն հելա օդը գաս արդեն գրակին արել։ Ավելի նա մի էստի է։ Ապա գիշեր է քնի, առավոտ է ելնենք ու գնանք։ Ես աստավալի կարյան։ Կամանց, կամանց, սկսում են։ Սա մենք էլ ենք սկսել։ Մեր մոր հետ է ենք այսօր Հովհաննես Գրիշ։ Առիթա, մամա ջան, պետք է այսօր ենք նշենք։ Ցիկլոպին։ Սա տերից խորվացի օդա գալի։ Բանա։ Բժամ արդեն երկուսի մոտ է գալի, նա հենա հենա։ Ոսը դրած է։ Ոշմ, ով ուզում ա, ով չի գնաց է իրանց գյուղ։ Մաղալը հանում ա դրան դեմ ու խորոված անում։ 10-11 օր հետո մտնում են պասի մեջ, քան է կարան միս ուտեն են է։ Ոշմ, նետը դրել ենք, ինգերենք ով ենց գրիշ է ես ու ետմենք ընդե։ Կորոված արողները։ Մամա։ Մամաս եկավ։ Մամաս եկավ, արդեն համոյի հետ եկան։ Սյո։ Սկսվավ։ Երեխեք ստեր։ Մամա ջան, այսուր ես Այկնիկ է։ Դյարի համո ջան, արի։ Արաս քեզ դոմ նի դո։ Արի, արի, պատպիշտիկներ հետ սպասում են, արա, արի։ Վարդան է, եթե ստեղներ տակ է պայի օրնակ։ Ելենք կայիշը։ Օօ, Մանուկյան։ Գործի։ Ինչ, լավ, թող աշխատի, բանտեր մի տեղ կնա։ Թողի, թողի։ Նիկ։ Այս նոր դրեցի բադր ջան, պոմիդոր մի բարը։ Բեբի։ Բարոժո։ Ջոր ջան։ Բաչու։ Բարաչու համ ջան, բարաչու։ Ուրախ ցուցով TikTok-ը։ Ասել ենք պայլու։ Համ TikTok-ը, համ էլ Վարդանը, որ եկավ Հայաստանից, ասի ինքն էնա հավաքվենք, այս շամպանսկին պիտի բացեմ այսօր։ Այսօր շամպանսկ օրն է, շամպանսկին առել ենք։ Բանի։ Միրոպե։ Օպտիկի ճամփի վրա։ Աշտարակից թեքվում ես դեպի ապարան։ Ինչ անշուտ եկա դիպոլի։ Առաջի բենզակալոնից է վերցել։
Awesome. Sick no empty for me. The shanks for thee. The cartel is not 40. Did you show them the way? Oh, Mama John. Rice kind of slush in you. Onu gene yap mı diğer? Gezamız. Gezamız. Aynen. Ne genel olarak bir sadece simtor. Ne alacağım? Komater et bana. Karadolu. Ne yapar et he? Du sok makro et. Ne sen korsun ya? Aparlen mi? O işin sağ kısmı geldi. Tartışken ne yapıyorsun? Alex, nasıl takvın az Ne yapıyor? Kötü bir çöpü. Arat, Tirani, Arak. Kaşa. Tatin hiç öyle değil ki evi. Bale, ses hakikaten şey. Tatin. Hiç öyle ta hazır ki, net, hanım terit. Xanut? Ha. Şinalti xanut qara. Lav yüz gedəm orxanlıqda. Ha. Qopcan. Ya. Harəcəs. Harəcəs daro vekal. O. O es amen inchits kerov artavora 40 or passi mech mtnin. Bəs es es serkor amtel. 10 orits. 5 ekinəs. 10-11 orits. Այո, 18-ից, ապոկլիե։ Ամսի 18-ից։ Ապոկլիե։ Եթե չէ, ուրեմն շուտ եք։ Ես 3 տարի արդեն բաում եմ, ամեն տարի։ Բաում ես։ Հա, 3 տարի։ Դրա համար էլ հալ չի մնացել, իհարկե։ Արարի բաթ բուլ բաթ։ Լեզուս էլ թենը կապավ։ Հա, եսի տարեք մեկը դեպի։ Արարի բութուլի մեջ կտեղորվես։ Դու նայես, ես ասում նայես։ Պապա։ Հա։ Հա։ Մենք էս առիթից մենակ ուտել խմելուն մենք մասնակցում ենք, ասին, բանին դեմ ենք։ Բանես, պետի մի լավ խարում ես ենք։ Չի ստասի։ Ես արդեն եմ։ Միտք էլ չունում։ Կարտոշտեն պասի մեջ մտնում, այս շիշտ դրել, այս շիշտ դրել, այս շիշտ դրել, այս շիշտ Եթե տակից մի վերցա ախտը։ Լսի։ Դա դու լավ ես։ Լսի։ Արիստե։ Գծել եմ արդեն, թող։ Եթե ես բութուլի վրա գրերես առած Ծիրանի արաղն, այնի։ Ուրեմ տված էլ կա, ո՞վ է տվել։ Ես խաբար չեմ։ Այսինքն ես եմ ելել այդին։ Չէ, ես էլ եմ ելել, հա։ Սուրենն է տվել Ծիրանի արաղ բերել եմ ես քեզ։ Լսի, մի կոնոյի է։ Շատ համար։ Տիկնենք որտեղ փողած։ Ես միած բազակը վերցեցի ծերս։ Մի հարոտը համոզան։ Թող աստված աշխարհին խաղաղություն տա։ Եվ լիքը դրեջ։ Ժողովրդին առողջություն։ Նոր ուր է համջան։ Եվ լիքը դրեջ։ Աստված բանդուսներս բարի Քեղար Թյոմա գնի։ Մեր երկրին խաղաղություն։ Անփորձ ակնենք, առողջ լինենք, Քեղար Թյոմա գախպե։ Թող աստու գործերին չխառնենք ախպե։ Ասում են, արեք խորոված բանանեք, հետո պասի մեջ մտեք։ Մենք այդ խորովածը անենք, պասի մեջ ով ուզմա թող մտնի։ Հա, էլի։ Անուշ։ Հալո պաշտպան։ Անշան։ Գե։ Կանիկնո մարտին խմծրում։ Ես կերցնեմ, ավ չեմ խմծրում։ Ինչ դուր, տարուս կարտոշկա է սարի։ Հա, բա պասը սկսի։ Կարտոշկա։ Ախբերը դեռ ոնց է դեր կան։ Կնա տված կարտոշկա է։ Կնա ինչ արեն է տալիս։ Դուք լինի։ Այդ ռեգլեն սորում են, էլի։ Որդ է իսկին։ Որդ է։ Նիկո ջան։ Քո լաբերսեք է երկու հատը։ Լավ, всё։ Ունզի։ Տիպո դու փարաքսանը
Բավադրես ասում, ծախ խաղում։ Բավական է, դեռ գնում եմ, այստեղ ուտում եմ։ Եվ դա ճիշտն է։ Մենք կարանտինային ստերեղ ենք հասկել։ Ես օ՜։ Բոլոն բադալյան։ Հերմանից մենք իրա չենք ես, այ մարդ, ու՞ր ես։ Գալուս ես։ Լավ ես։ Սպոյան քնան եղա, ինչ գոնեք, եկան հանգարեցին, չէ՞ բայց։ Մենք նա շուկուր չենք, դու կարաս քնես։ Ինչ չեն։ Ահա, դու։ Շուկուրի դես։ Այնի կան տակա, կան թողի դիտերը տակա։ Տակա ով այդ մատա, ատամները գարի է։ Եսինա գիրակրում Արաշ քեսը քնցնում էին, ամեն ինչ քենա գիրակրում է, հաց կուզես։ Ես միշտ ասել եմ ասում եմ, արոսու քես փոժան։ Եղ պայությունը, լսի։ Ասեք որ ապեր, ես ես քնակի մոտ ասում եմ, ավելի քիչ է, քանի չէ լեթար սեղանի շուրջը մտա։ Հա, դա ինչ է։ Մեզ թողամ է, սարվա, հետո տամ է սեղանի վրա, արդին կշտաց ասես է լվը, հոտելից, ուտելը չի գանի, հետ ոտել ճաս, տել ավա։ Հետ չի վերաբեր, մենի կնանիք է, որ տուլը ծաշեն եմ։ Դիպեն ուտել մենք մնան։ Շալավա, Աբրեստ։ Ինգերորդ կարգի դիպլոմունի, մի օր դիպլոմը պետք կպցնենք պատի, իրեսը։ Աբրեստ, բոջան։ Աբրեստ, արմեստ։ Ինգ դարով։ Ով ճարով։ Բա, բա, լավ, խմայանց։ Ընդունենք խմածը։ Zapska shuta. Tundel, che bayts? Shat tundel avan, shat tundel. Vozes kamo mara ves. Tundel. Es digan tein auto. Adar chek tas bo. Vot che arnias ma. Dik drek tas. Doni hota gar. Alış mısın? Դանակ լավը չի, բայց ոչինչ։ Ահա ծերով էլ։ Ահա։ Սենց ենք անում, մանայի։ Սենց ենք անում։ Էսա խորովածը։ Ահա։ Կիպրիակո։ Կիպրիակո։ Որտեղ անի։ Կիպրիակո հացեր կան, էլի։ Տակի աման է, ինչ որ մի կնգայ է ու իրան փչացնում ես դանակո։ Ես սենց տակը ախպեր, ես կլցենք, եսիկ դնենք վրեն։ Ահա։ Ոգի։ Կլի խմոր։ Չէ, կլի շատ համով բան, բայց ներքևը կրիվ կանեն։ Էդ ինձ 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 ինձ
Ani manusho dobre han khoroter kuzo tsienel kushama Et halu no mames Shama matzile kuanusoti No like it quite Et de l'espèce. Gognotzet nach schelles Urmatelero Kezi chapelem yarkad minchen zoro Alaschken fustavele amelu hobe Kutem pasmelek taker Halimiskal Kerem Sozi Ohne Schau Kondute Schala Postan zane di manushot dobre har khoro ter kuzo tiene il kusha Սպոնա, ծանվել է արդիկում, հասունացել է Ռուսաստանում։ Վիզա դրե Սովետաշրում, ապրում է Հունաստանում։ Նիկո ճան, եսի միատել է կարող խերով տար հասցրած հազը բավիս։ Հայերի 80%-ը Ռուսաստանում է, չէ հասունացել։ Արոն Մանուկյանը ծնվել է Գյումրին։ Ներեմ հատիով քնել։ Հասունացել է նույնպես Ռուսաստան։ Ապրում է Ռուսաստան։ Այո։ Արոն Մանուկյանը։ Խմելու շարունակ ունի՞ դրեսը։ Ներող փոքր։ Դա դուրս մաղալի ծերուն կա, դու մաղալի կողի կան չես։ Ահան դուք հայտնել եք։ Բայց քամիշներն ինչ է գալու։ Գնա, ցեք նոսեք, դերեք, շուտ արեք, հոգտեր է։ Էնել անին։ Չէ, այո։ Չես իմ դավ արդեն, պատրաստ։ Բաշաշի թելա բան։ Աստեր ավանդրեց գրիշի։ Եթե ծապետը ինչն է։ Բակի նորիկը։ Ապի Ռոբերտը։ Ja, Tikin Manukyan. Nori parez ezin. Parez ez Tikin Manukyan'a. Lame? Şapatma çorsan mı ya? Şapatma en gönlüne gira et anelu. Sen zede prazin diye şartı var. Parez ezin, ona şartı oldu. Ben istekler, sovat meran.
ասում եմ։ Զիրանի արավը առանձնա, վերածը չեմ ասում։ Այդ պետքի արավը չի։ Չէ, չէ, մեզ ամեն ինչ ծերա տանի։ Ինչ գուզես։ Աշխատողներ, բան աշխատողներ չեն գալիս։ Դելիս լիս, լավ լիս, լավ լիս։ Ջորջան, լավ, ոչ մը, բարով ես են, բարով ասվանք, տիկնոպետի այսօր պրազնիկա։ Այսօր էլ միս ենք ուտեմ, 10-11 օր հետո մտնենք պասի մեջ, ով երկը մտնեն, ով բարով մտնեն, բայց մենք չենք մտնելուր։ Ոջան, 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 չեն լի, այս տարի գրանցեցինք, ով այս տուլացիք մեմտիմ։ Այո, Համոյն էրիկի Վարդանի բարգի մեր էրիկի։ Ա, որ Շամբասկին բացենք։ Շամբասկին էրի բացենք, Հայաստանից բերած։ Մամոտան է, որ ապացեն ես էր։ Է, բաբուս։ Վերա, բորինք են ասեն, խմեցինք մաժան։ Աբրեք, հետ կմերը։ Հա� Չանգյալով զարգեմ մեշկի չանգյալով զարգեմ մեշկի Սուխոյի բոցը սուխով ուզեր խմելու գործ է չանդա Աստված կյարը թեմա գերեք եք Նար վերևի բանալին փակածա դուրը։ Ահա։ Ամենակարևորը մամա ջան առողջ լինեք, լավ լսանք, մեկը մեկսի Աստված տեղը կյանա դնի։ Բարով եկեք։ Անուշ, բարով եկա գերեխեք։ Համեց եք նստեք։ Բարեք որ Շամբասկին բացի Վարդան ջան։ Աբարանի ճամփի Շամբասկինա։ Շատ համով այլ այն արդեն։ Ինչ ախոս։ Սողոց ես պայց։ Չի սողոց չեն ասեր։ Հածերի շուտ ես։ Հայ։ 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 Գնաց եք կուխնում ժարի տարի տարսկ էր։ Չանս եք սողոց ենք հետին։ Հա, որոց են, հեղով շապար, միաստուն է։ Շատարդ եք։ Ինչ կա։ Անձ Մամիկաներին տանիքում առանգին արիտ կա։ Մեր ասազով չէ դա կորելու եք։ Չէ, բայց դրանը կատարած եմ, դրանը կա։ Հա։ Ես այն, լիանը նայելու ես կոզմի շանիլ ես ասիլ, ես կանով ես եկան։ Եկա աստոն առանց հասցեի եք ես տա, լոսը։ Կրտիկը տղեզ է։ Այա Աղբորս հաջորդ գիտոների մեջ որ գրացեք Վարդանից նշանդրեքին ճանապարհին մեկ կայնա Արմենի Աբարանի մոտերը նախորդ գիտոների որ սպասում ենք հաջորդ մարդկանց որ գային ես մտամ ռա սուպերից շամպանսկի բերեցի ասի եթե մյա տրակցնեք բարեք ուրախանա հա հիմա ո՞վ հավատա բախտ բայց դիմասի որ սուպերից ասա հանգանո հանգանո կարևորը եթե ծուզեցաք ամեն չլավ եկան ու շուտ գնացին որտեղ խնամիները սպասում էին Հետի բերեցինք ստեղ ասինք թե տարեց կլին բացը, բարեց է եկեր արձը։ Վարդան ջան, Շամբասկին տարին տարձած, չէ լավ ապարձը բացեք, ովոր որ բացել է, ու ինքը բացի։ Եդարկյուր աբարանի մոտ ես կայնա։ Շատ լավ։ Մենակ աբարանի մոտի կայնաց է, աբարանում կարնի ու նասանում բացի։ Աբարանցին, մեր հավեսով աբարանցիք, Շամբասկին արմեն աբարանում, բացմեն ունաստանում։ Խմմեն։ Ռոպերտ ապրես կարում է նանկանցյան պաղում էլ է։ Բացողնա, ալից էլ է։ Բացողը կաղա, ալից ընկերա։
Ապա բուտուլը մի բուտուլը չէ, այդ քնիշ կա վրծը։ Կարո՞ղ է բանով ունենք։ Երեք տունը շիշ բացով չկա։ Ուժը հատ է, հատ է։ Շուշան, Շուշան էս քովը, էս ինոդու քովը նո բերեմ, Շուշան։ Ահ Շուշին, գլուխ դես վրծը։ Ուժը։ Ավրիո բարը։ Ես քո ոչ դա ցեր։ Լիճա։ Ահա մի ոչ դա ցեր։ Բազմաթի չաչարանքներից հետո բացվեց։ Եկեք ցունենք։ Ուլի ցան։ Կանաստանն է։ Ահա մարտի 8-ն։ Սպոտ դես ի՞նչ մարտ էս, ինչի խաբար տվեցի։ Շատ ծերեց, որ չմոռանա։ Ոչ ի՞նչ մաջուտից ինչի ապրերի 7։ Ապրես, ապրես, ոչ ջան։ Ինչի՞ քանեն ես հիշում, դիք չեք գրել։ Մենք ծրում էինք ոչ հիշի։ Ախպեր, հիշես, չհիշես, ես քաշվել եմ արդեն։ Հա՞։ Արդեն քաշվել ես։ Հա։ Քաշեցի մեկը։ Համը մի օր եմ շուտ չեմ գնա, այսպես քանի։ Ագանե ջան, շապաստու համար շատ շնորհակալություն։ Ես մենակ քինիսին ինքը արդեն ահագի բանալ է։ Ական ջան, նման արիքները քո շատ են։ Քո բոլոր երեխեքի համար էլի։ Մեր բոլոր արիքները շատ են։ Այն երեխեքը համար ես ասում եմ։ Չէ, չէ։ Ահա բալե, քո արդիկ եթե մեկ, ես ասում եմ շուտով եթե։ Եթե երեխեն չկա, մենք ենք եկում, բարդ։ Որոշ դեմ արագացրեք հերթենցի հաս։ Ընթունելի շամբասկին, ես շամբասկին։ Համ շամբասկին համ կան։ Եկավ, եկավ, Մանուկյանների փեսեն եկավ։ Քո աշխատել ես դա։ Այսօր քո աշխատել ես։ Բարև, բարև։ Ինչ գործ։ Ո՞ստե։ Աշխատած ես։ Այո, աշխատայեմ։ Պապի մանա քո աշխատել ես որտեղ, հաստատ չէ, չէ, չեք տա։ Չէ, հաստատ ես։ Արտոմի ջան։ Ես համապատասխան աշխատավարձի պետք է հաստանք սրանը։ Ես ինչքան փող աշխատեմ, որ միքամ էլ հաստանք էլի։ 50 եվրո է ծառայում։ 50 եվրո արա։ Մեկը դուրս ավել չտակ։ Ինչի հաստա։ Գիշերն էլ ուրի բացել չի քնացի, օբոտը դրամը։ Ուրեմն յալի պոմիդոր դնես ողի։ Հաստին է դու։ Ահա, 25, 30։ Քայսեր։ Որ մի բաժակ եմ լցեմ, որ աղը շատ ալնում արդեն։ Դա ոչինչ, թող։ Էսո պրեմիեր։ Ժորժ ջան, երկրի որ որ մասում եք գտնվեք, համո ջան։ Հա ջան, թող բանը։ Նայես արի դոնց ալեմ։ Սենց համո հետ խանութը մի, մենք էլ սենց նայեցինք իրար, միշտ ինչ որ միշտ էլի։ Ասա, ոնց որ դասա բան էլի, խորվացի ալ, ախոժակ է, գանի ասի, հոպա։ Ասի, սանկան մեր քրի շախբեր, արավին եմ, սավին մեր քրի։ Ժողովուրդ, շավել գործի է, ներս չի որ պարապ նստածի, զորով են վերա, հենա նոր մեհոք հետ եկա ուրա։ Ուղղակի մենք չափնանցանք, իչանք քրիշի ծանք տունն էլ էլի։ Հալուսնած բարի։ Ումոր կնայի ժողովուրդ ջան, իրանց հատուկ իրանց կիլացնել եմ խմում։ Ինչի վայր նայ պարաները դավ է։ Արա Ռոբերտ ապե։ Որ ինքը տեսավ պարարին։ Արա ժողովուրդ, դա գրջվա ծրի ախպեր, հետո ես ինչ քսնես լար անեմ, արա գրջվա։ Եթե ուզում ես, արա ի՞նչ պարա, արա ես եկա տեսել եմ ախպեր, բռներ եմ վրա։ Չտեսայի ուզում։ Եթե ուզում ես կնկա չափ սիրես, բաժանվի, բաժանվի, այդ կնկա սիրած բայի։ Տես ինչ կամ ես սիրում։ Էй, բանալ մերու տենքը փոքր դա։ Բայց դեթե համագործակցում։ Հանեք էսնիա խափաստեմ գցնեմ։ Համալ, ոնշն։ Ասա լավ։ Հաջարակ, ծույլի բաբան ու դո խմո մարդ է։ Հա, բա, բա, լավ մարդ է։ Ուգած։ Մամա ջան, ծնողների կենացը։ Ռոբերտ ջան, անուշն է, ապրես։ Մամ ջան, ծնողը տանը, մամա ջան։ Շուշան ջան, կենացը։ Անո դու փուճուր ես, համբերի։ Ռոբ ջան, բալուսա։ Ոժան կենացը։ Բոլոր
ծնողների գնացը, ովքեր կան առողջություն, երկար տարիների կան, ովքեր չկան, Աստված օրվի եւ հա մամա ջան գնացը հա մամա ջան գնացը ծնողների դոք ծնող դառնա դա չեն կան ես մեր համ եմ Գենասները դլի։ Էհ, սոջան գենաս, այլա խմում եմ խնդրեմ։ Խմելու մար մի հատ։ Մեգես մյուսից հաջողության վրա ուրախանալ։ Օրոգը դա սով դեղերը օրոգով ախմել։ Բաչկա։ Սովոր։ Ատենց ապի։ Կոնֆետը ոչ էլ էի վազի մեջ, հա։ Լացի կտտենակ մեջ ինչ կան։ Մտածում եմ ջոգեք մեջ ինչ կան։ Կոֆե ժամն եկելա։ Հա։ Եվի է վալը։ Սովորիցն դուն է, ասում ահա ջան, մի հատ կոֆե սա շուրա տալես։ Ուզում շուրտ ես լուսան չթողես, վերցրես դրած ես։ Ես էլ եմ տեղը դստալ, ես վերցի շուրտ։ Բան չեն լցենք եմ ինտենակ մեջ ինչ կա վերցենք ու տենք արդեն բազի մեջ չես տենում տակի ինչ ավաս ուրեմն պետք է տեսնես Անո ջան կոնֆետ կա ժամկետն անցնում է տակնա ամոթից չես մտնում վերցես ամոթից չես մտնում տակը ժամկետ չի հասցնում ինչի գմնա ահ նախպես ի՞նչ տես տենակ մեջ ինչ կա ու տենք ապեր մեր համար ամենալավ տակիներն են բան ճիշտ ասում տաթերը տակնեն կա ինչ որ բան էս ոչինչ հեսա հետի ինչ մնա կդադարենք Չես համասում սփոջա։ Տակը ժամկետն անցնում է, չես ճոգը ախպեր։ Ամոթից չես մտնում, չես տենում։ Ուջուր են նանի։ Ամոթից։ Ես համը դուրս չի գալիս։ Համար էլ չեմ ուտում։ Եթե նորը դրանք տակն են ուտում։ Դրանք տակն են ուտում։ Ես ես։ Բաժանում եմ, քաղաքացի ուտում, հաջող։ Ախնեն եք մարտի ուտա։ Բանը մարտի ուտա։ Բայց ես չեմ ուտում։ Դե, պրաշայ մանուկյաններ են ստացել։ Մենակ ես ուտում։ Դա մանուկյաններ գնացել։ Ale spasti balkany, ich teraz ale.